Ha. Gott, jetzt, mit Dank. Դաշնակցությունը հայտարար է, Հայաստան վերադառնա, քան դիպեցեք եւ մեր ցուցարարների հետ։ Գիտեմ ձեր հայաստանցի գործընկերների ապազգային քաղաքականության մասին, բայց մեր մեջ հայաստանցի սպյուրկահայ չի գա։ Մի Բոլորս հայ ենք։ 20 տարի շարունակ ձեր գործընկերները մեր Պարոնացությունը։ Ինչ չունենք։ Մարտի 1-ը եղել է ձեր իշխանության օրը։ Հոկտեմբերի 20-ին մենք իշխանություն չենք եղած։ Ոչ։ Ոչ։ Ամենամեծ կոռուպցիան, ամենամեծ կոռուպցիան կրթական համակարգում եղել է ձեր նախագահությունն։ Բարոն, այո։ Ձեզով է բացատրել։ Հարված է այս նախագիծերը, որ դնել է։ Բարոն Արայիկ, միայն մեկ բանկից իր, դաշնակցությունը ներսի եւ դուրսը մեկ է։ Դուք դարբերությունը գտնեք, ինչպես որ հայաստանցի եւ սպյուրկահայ գտնեք։ Քաղաքացի եւ ոչ քաղաքացի հայերու մասին կխոսիք։ Եվ փաստը պարոն Արություն են, փաստը Փաստերը չկան։ Դուք խոսում եք, բայց փաստեր չկան։ Փաստեր չկան, պարոն Արություն։ Կարևորը մենք կողնա, քեզ ենք, մենք կտեսնենք իրականությունը ինչպես որ է։ Մենզի չեն ապագում որոշել։ Մենք չենք կարող մենք կնորոշի։ Մենք շատ ճամ կտեսնենք, որ ամեն ինչ քաղաքական դոկումենտները որ մշակել են, կտեսնենք։ Ինչո՞ւ դարտարացնեք ձեր քաղաքականության առաջնահերթությունները։ Ոչ մեկ ձևով չեն դերք հասել, որ փաստը ինչու է։ Մենակ խոսքը Արայիկ հերացիր։ Ընկերներ, ինչպես որ տեսակ, Արայիկը հերացավ արդեն, բայց շուտով Հայաստանի նոր վիդերանա նախարարությունեն։ Մենք մեր հեմի ընկերների հետ ենք եւ ցիզի զորացենք եւ ծեր հետ ենք ընկերներ։ Ձեր դուխը մի քցեք։ Յա, հաջողություն։